Պարոն Սիմոնյան, մեկ հարց, հա Դավիթ Տոնոյանի փաստաբանները հայտարարում են, որ նախկին նախարարը տիրապետում է տեղեկատվության մեծ ծավալի, սակայն այն չի օգտագործում, հաշվի առնելով պետական գաղտնիքն ու ազգային անվտանգությունը։ Սա արդյոք շանտաժ չեք համարում։ Ես չեմ կարծում, որ օրենքի տառը պահպանելը կարող է շանտաժ դիտարկվել, և կաշխատեմ զերծ մնալ պարոն Տոնոյանի հետ կապված մեկնաբանություններից, որովհետև առնվազն երկու պատճառ կարող եմ բերել, մենք իրար հետ աշխատել ենք, և երկրորդը քրեական գործի մասով իմ կարգավիճակը ինձ թույլ չի տալիս որևիցե հավելյալ մեկնաբանություն անել։ Պարոն Սիմոնյան, որպես ազգային ժողովի նախագահ, դուք կարող եք ասել 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի ստեղծումն ինչ փուլում է, որովհետև ԿՊՆ-իստից հետո դուք էիք այդ մասին հայտարարել, որ նման որոշում եք կայացրել։ Ես կարող եմ ասել, որ մենք ստեղ մի հատ կարելի ասել ծիծաղելի խնդիր ունենք նաև, մենք ունենք պատգամավորներ, թե իշխանական և թե ընդիմադիր խմբակցություններ, որոնք մինչ օրս օրինակ գաղտնիության հետ կապված իրենց փաստաթղթերը չեն ներկայացրել և չեն ստորագրել։ Եվ կարող եմ ասել, որ ազգային ժողովը ձևավորման փուլում է, դեռ հլա ավարտված չի, մենք բազմաթիվ գործընթացներ կան, որոնք դեռ ավարտի հասցրած չեն, և հանձնաժողովը դա հայտարություն արել եմ ես, եթե չեք մոռացել, և այդ հանձնաժողովը բնական է լինելու է և գործելու է։ Պաշտպանության հանձնաժողովի հիման վրա է լինելու, թե չեմ կարող ասել։ Պարոն Սիմոնյան, տեսեք, տեսակետներ կան, որ քաղաքական մեծամասնությունը փորձում է 44-օրյա պատերազմի հետևանքները ամբողջությամբ, այսպես ասած, բարդել զինված ուժերի բարձրաստիճան պաշտոնյաների վրա, և դրանով է նաև պայմանավորված այս վերջին շրջանումը, կալանավորումները, մեղադրանքների առաջադրումը, այս կամ այն զինվորական ներկայացուցիչին սկսած Դավիթ Տոնոյանից, և այս մասով նշում են նաև, որ փորձում եք սրանով քաղաքական պատասխանատվությունից խուսափել պատերազմի հետևանքների, ինչպես կմեկնաբանեք նման տեսակետները։ Կարծում եմ պատերազմի ավարտից հաջորդ օրվանից ի սկսած կարելի է միանշանակ ասել, որ քաղաքական իշխանությունը բոլոր հարվածները վերցրել է իր վրա, և հաճախակի նույնիսկ ակնհայտ հարցերում իր պատասխանատվության աստիճանը ավելի բարձր է դրել, քան մնացածի աստիճանը։ Դուք վստահ եմ հիշում եք, որ քաղաքական պրոցեսի մեջ ներգրավեց բանակը որոշ ժամանակահատված առաջ, և նույնիսկ այդ ժամանակահատվածում չեղավ մի դեպք, երբ որ ես, վարչապետը կամ որևիցե այլ բարձրաստիճան քաղաքական պաշտոնյա փորձ արեց ինչ-որ բան բարդել, ինչ-որ բան ասել, գնահատականները մշտապես եղել են քաղաքական, և միանշանակ և աներկբա է, որ այն պատասխանատվությունը, որը հաճախ կարելի էր այս կողմ, այն կողմ, այսպես ասած, նետել, թե վարչապետեք, թե քաղաքական թիմը, բարձրաձայն հայերեն ուղիղ խոսքով իր վրա է վերցրել և ասել է, որ այո, պատասխանատվությունը մեր մեծ է և այն կա։ Եվ այդ պնդման մեջ հետ համաձայն չեմ, որտեղ եթե տենց լիներ, այդ ամենահեշտ ու ամենաշուտ արված բանը կլիներ, և մենք արդեն մեկ տարուց տարին արդեն լրացել է, մենք դրա մասին նոր չէինք խոսի։ Շարունակություն, որպես դիվանագիտական ձախողումների մասին են նաև խոսում, պարոն Սիմոնյան, ասում են, որ եթե դիվանագիտությունը չտապալվեր, ապա նման պատերազմին աղ չէինք հանգի, իսկ հանգելու պարագայում էլ նման աղետալի հետևանքներ չէինք ունենա։ Գիտեք ինչ, մեկ պատասխանատու ոլորտ գտնել և ամբողջը բարդել այդ ոլորտի վրա ճիշտ չի և անհնար է, և կարող եմ ասել, որ մեր 30 տարվա կարելի ասել գրեթե բոլոր բնագավառներում սկսած մեր առօրյայից, վերջացրած մեր վերաբերմունքից, մեր երկրին, մեր պարտականություններին, այդ ամեն ինչը իր հետքն է թողել այն արհավիրքի վրա, որը որ տեղի ունեցավ մեկ տարի առաջ։ Սիմոնյան, ընդդիմությանը պատրաստ է իշխանությունը զիջել այդ հանձնաժողովի նախագահությունը, որովհետև ասում են, եթե իշխանությունը գլխավորի, արտար քննություն չի լինի։ Ինչի, տենց, եթե տենց լներ, ուրեմն այդ ֆորմատները նախատեսված չէին լինի, կասեին, որ այդ ֆորմատում պետք է լինի օրինակ միայն ընդդիմությունը, օրինակ միայն, չգիտեմ, այս կուսակցությունը, ով ասում, որ չի լինի։ Դա նշանակում է, դե իրենք պետք է մի բան ասեն, ասում են, այդ նշանակում է, որ ազգային ժողովը թող չգան, որտեվ
մենք այդտեղ մեծամասնությունը իրանք չեն կարա օրենք անցկացնել։ Այդ տրամաբանությունը դա արդարացում է սեփական աշխատանքը չանելու կամ գիտակցելով, որ միգուցե այդ աշխատանքը իրենց ուզած արդյունքներին չի բերելու, բայց ես կարևոր բան եմ ուզում մատնանշեմ։ Այդ հանձնաժողովի պատասխանները ավելի շատ մեզ է պետք, քան ընդդիմությանը։ Մենք մի անգամ տեսանք, որ դուք նմանատիպ հանձնաժողով խոսքը քարորիայի մասին է ստեղծեցիք եւ հանրությանը որևէ հարցի պատասխան չտվեցիք, պարոն Սիմոնյան։ Իսկ քարորիա հանձնաժողովի եզրակացությունը հրապարակվել է եւ դուք այդ հարցը որ դեպայի ոնց եք ասում, որ չեղա, ոնց եք գնահատական տալիս։ Եկեք գնահատականներ չտանք։ Ասում եմ հանրությունը ոչինչ չիմացավ։ Դե հանրությունը ոչինչ, տեսեք։ Նշվում էր, որ հանրությունը կիմանա բոլոր խնդրահարույց հարցերի պատասխանները, միջև անգամ լապատկայով կրվել եւ սոված զինվորի մասին այդ տեղեկությունները։ Տեսեք, երբ որ եզրակացությունը կհրապարակվի, երբ որ եզրակացության հետ կծանոթանաք, այն ժամանակ դուք կասեք ձեր հարցը, ես կասեմ իմ պատասխանը եւ հանրությունը իր գնահատականը կտա, բայց քանի դեռ հրապարակված չի, քանի դեռ դրա մասին դա արդեն հանձնաժողովի ղեկավարին եւ անդամներին, ես չեմ մասնակցում։ Այս ժամանակ պետք է տեղի ունենա Հայաստանի եւ Հնդկաստանի արտգործնախարարների հանդիպումը, սա պատմական այց է համարվում։ Տարածաշրջանային ինչ հետաքրքրություն ունի Հնդկաստանը եւ մեր օրակարգում ինչ է լինելու։ Նաեւ ասեմ, որ վաղն տեղի ունենալու իմ հանդիպումը Հնդկաստանի արտաքին գործերի նախարարի հետ եւ եկեք հանդիպումից հետո այդ հարցին նոր պատասխան, որովհետեւ նախապես չկանխորոշենք։ Պարոն Սիմոնյան ներեցեք հանդիպելու, հնարավոր է դրանից հետո Նիկոլ Փաշինյանը հանդիպի Ալիևի հետ նման։ Ես հնարավոր է հարցերին դժվար է պատասխանել։ Պարոն Սիմոնյան, հայտնի է թե ինչ հարցեր են քննարկելու Փաշինյանն ու Պուտինը, արդյոք հայտնի է օրակարգը այսօրվա հանդիպան եւ հնարավոր է որ Իլհամ Ալիևի հետ հանդիպում եւս լինի։ Ես տեղեկություն չունեմ, չեմ կարող ասել։ Օրակարգից էլ տեղյակ չեք, քննարկում կարող ասել։ Տեսեք, պարոն Սիմոնյան, օրերս Մոսկվայում եք եւ հանդիպել եք նաեւ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովին եւ ուշագրավել նաեւ որ տարածաշրջանային այս վերջին զարգացումների ֆոնին տեղի ունեցավ հա ձեր հանդիպումը նրա հետ եւ այսօր էլ արդեն ինչպես գործընկերներս նշեցին հանդիպում վարչապետի եւ Ռուսաստանի դաշնության նախագահի միջեւ կարող եք մի փոքր մանրամասներ ներկայացնել Լավրովի հետ բանակցություններից ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերվել եթե հատկապես հաշվի առնենք վերջին ժամանակներս տարածաշրջանային լարվածությունը Իրան, Ադրբեջան, Թուրքիա այս համատեքստում։ Նախ շնորհակալ եմ հարցի համար, որովհետև թե ԶԼՄ-ներում, թե քաղաքական գործիչների բառապաշարի մեջ հաճախ կարևորագույն հարցերը, կարևորագույն հանդիպումները տեղ չեն գտնում եւ դրա փոխարենը ավելի հեշտ են ճիշտ են գտնում քննարկել, թե ով որտեղ որ սրճարանում ու հանդիպեց։ Շնորհակալ եմ դրա համար հարցի ձեր հարցի համար։ Կարող եմ ասել, որ հանդիպումները ոչ միայն Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովի, այլ նաև մեր գործընկերներ Տիկին Մատվիենկոյի եւ Վալոդինի հետ շատ բարձր եւ շատ հետաքրքիր մակարդակով է անցել, քննարկվել են բոլոր հանդիպումների ժամանակ քննարկվել են մեր ռազմագերիների հարցը, քննարկվել է նաեւ նոյեմբերի 9-ի հայտարարության կետերի կատարումը, եւ ես կարող եմ ասել, որ մեր ռուս գործընկերների մոտ կա հստակ ընկալում իրավիճակի եւ այն պատկերացումները, այն իրավիճակի գնահատականները, որոնք որ մենք ունենք, կարող եմ ասել, որ գրեթե ամբողջությամբ կիսում են մեր ռուս գործընկերները եւ պատրաստակամությունը աշխատելու այդ հարցերի լուծման ուղղությամբ ես այնտեղ տեսել եմ եւ վստահեցնում եմ ձեզ մոտ ապագայում մենք նաև շոշափելի կտեսնենք այդ պատրաստակամության Ռուսաստանի թե դիրքորոշման, թե գործողության մեջ, թեև կարող եմ հիմա էլ փաստել, որ թե պատերազմից հետո, թե պատերազմի ժամանակ Ռուսաստանի դերակատարումը եղել է բավականին մեծ եւ կարելի ասել որոշ դեպքերում ամենավորոշիչ։ Իսկ ռազմագերիների վերադարձի ժամկետներ կոնկրետ քննարկվել են, պարոն Սիմոնյան։ Եվ նաեւ երեկվա միջադեպը տեսեք խոսեցիք Ռուսաստանի դերակատարման կարևորության մասին, բայց օրինակ հենց երեկ Մարտակերտի շրջանում տեղ ունեցած դեպքը, երբ նաեւ ռուս խաղապահ է ներկա եղել եւ ադրբեջանցու կողմից հայ գյուղացի է սպանել, հա, արցախցի գյուղացի է սպանել։ Վերջից գամ ձեր հարցի, հիմա իմ ունեցած տեղեկություններով քննություն է տեղի ունենում եւ կրկին իմ ունեցած տեղեկություններով այդ դեպքի, այսպես ասած, անմիջական մասնակիցները հեռացվել են իրենց պաշտոններից եւ նաեւ քննություն է սկսվել դրա հետ կապված, այս տեղեկությունը
դեռ ասեմ, ինչ վերաբերվում է մեր ռազմագերիների հետ կապված վերադարձի ժամկետներ եւ այլ, ռազմագերիները վաղուց պետք է վերադարձած լինեին ամբողջությամբ։ Ադրբեջանը փաստացի չի կատարում իր կողմից ստանձնած պարտավորությունները տարբեր շինծու արդարացումներ բերելով եւ երբ ես ասում եմ, որ անկալումը մեր ռուսգործընկերների մոտ նույնն է եւ ես նաեւ դա նկատի ունեմ, որ նոյեմբերի 9-ի հայտարարության 8-րդ կետը, որը որ ենթադրում է բոլոր պահվող անձանց վերադարձը, աներկբա պետք է կատարվի։ Այսօր երբ որ մենք խոսում ենք ճանապարհների բացման, հարաբերությունների եւ խաղաղության մասին, մենք պետք է մի բան մշտապես ասենք, եւ դա ասվել է, եւ դա ես եւ իմ գործընկերը մշտապես ասում ենք, որ այդ ճանապարհները բացելուց բացի այդ ճանապարհներով նախ եւ առաջ պետք է մեր ռազմագերիները վերադառնան։ Կարող եմ ասել, որ հանդիպումների ժամանակ նույնիսկ կոնկրետ անձանց հետ կապված քննարկումներ են տեղի ունեցել։ Ես խնդրել եմ միջամտել, որ կին մենք ռազմագերի Կարմիր Խաչը կին ռազմագերի հետ կապված ինֆորմացիա կա, ցավոք սրտի ադրբեջանական կողմը չի հաստատում այդ տեղեկությունը, եւ այսօր ես նաեւ ունեմ հանդիպում Կարմիր Խաչի ներկայացուցիչների հետ, որտեղ այդ հարցը պետք է քննարկեմ, հա, իրենց հետ, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ դա մեր համար առաջնային հարց է, եւ ես մեծ հույսեր ունեմ եւ վստահություն ունեմ, որ մոտ ապագայում մենք այդ բարակապակցությունը ռազմագերի միգուցե կթողնենք անցյալում։ Ամենայն դեպս մենք ամեն ինչ անում ենք եւ մեր համար դա ամենաառաջի խնդիրներից մեկն է։ Պարոն Սիմոնյան, մեկ այլ հարց եմ ուզում։ Թեմային կրկին անդրադառնանք, տեղեկություն ունեք, որ ռուս խաղապահը զոհվել ադրբեջանցիների կրակոցից։ Չէ, տեղեկություն չունեմ։ Պարոն Սիմոնյան, ձեր եղբայրը ասֆալտի գործարանի հա տնօրեն։ Եկեք բանա, դեղին մամուլի հարցերին, ես դեղին հարցերին չեմ պատասխանում։ Չի շահել նա, ես ձեզ խնդրում եմ։ Նա չի շահել խոշոր։ Ոչ, այդ մարդիկ, ովքեր որ դա գրում են, իրանք ուղղակի զբաղված են Ալեն Սիմոնյան անուն ազգանունով որևիցե հոտված ստեղծելով։ Իմ եղբայրը այդ նշած կազմակերպությունը մասնակցել է, եթե չեմ սխալվում, 40-ից ավել մրցույթի, ոչ այնքան շահեկան իրաբանում, շահել են օրենքով նախատեսված ձևով, կան այնտեղ կազմակերպություններ, որոնք փոխկապված են տարբեր ընդիմադիր թևերի հետ, եւ այդ շահարկումները, այդ, չգիտեմ, խոհանոցային զրույցները մարդիկ արդեն հոգնել են, ու ամենավատը գիտեք որն է, այսօր մենք ունենք իրավիճակ, որը որ իդեպ ձեզ էլ է վերաբերվում, այսօր ցավոք սրտի այնքան են հիմար ներողություն այդ բառի համար, սուտ էլի ներողություն այդ բառի համար, շինց ու բաներից խոսում, որ մարդիկ ուղղակի խոսքի նկատմամբ արժեքը այլևս կորել է, եւ մարդիկ այլևս չեն հավատում որևիցե ինֆորմացիա։ Դրա համար ձեզ էլ որպես լրագրողներ ես հորդորում եմ, մենք ուշադրություն դարձնենք իրական բաների հետ կապված, որովհետեւ իմ արդեն մանկապարտեզից սկսած, կարամ վերջացնեմ, իմ մանկապարտեզից սկսած կյանքը արդեն բոլոր տեսակի խոշորացույցներով նայել են, բանենար, եթե նման հանցակազմ կա, եթե նման բան գոյություն ունի, վստահ եղեք, որ նման բանը տեղ չի ունենա։ Պարոն Սիմոնյան, այսինքն ճիշտ հասկացա, դուք հերքում եք, որ ձեր եղբայրը ասֆալտա պատման հայտ գործարանի տնօրենն է, եւ այդ գործարանը շահել է խոշոր մրցույթ։ Խոշոր երկու մրցույթ շահել է այդ կազմակերպությունը, իմ եղբայրը աշխատում է այդ կազմակերպությունում, որպես տնօրեն է աշխատում, կարող էր որպես հաշվապահ աշխատել, բայց սեփականատիրության հետ իմ եղբոր ունեցված կա այդ շահումից, որովիցե ձևով ոչ ավելանալու է, ոչ իջնելու է։ Որ ձեր եղբոր ղեկավարը։ Ոչ, իմ եղբայրը պետք է ընդհանրապես ոչ միտեղ չաշխատի, պետք է գումար խնդրի տարբեր կազմակերպություններից եւ կարողանա իր կյանքը ապահովի, նույնը կվերաբերվի իմ կնոջը, իմ մնացած ամեն ինչին։ Իրանք պետք է ոչ միտեղ չաշխատեն, աշխատավարձ չստանան, իսկ այդ կազմակերպությունները, որտեղ նրանք աշխատում են, պետք է երբևիցե որևիցե մրցույթի չմասնակցեն, որովհետեւ ինչ որ մի Facebook-յան օգտատեր Ալեն Սիմոնյան ազգանունը շահարկելու համար կարող է գրել, որ այդ կազմակերպությունը շահել է։ Ես ցանկանում եմ, որ այդ կազմակերպությունը էլ ավելի շատ բաներ շահի, եթե պետությանը դա ձեռնատու է, իսկ շահել է այն կազմակերպությունը, որը ամենաէժան գինն է առաջարկել, եւ նաեւ խորհուրդ եմ տալի այն մարդկանց, այն կազմակերպություններին, որոնք տարբեր գերատեսչություններ, հարցումներ են ուղարկում, նաեւ հարցնեն այն մնացած 40 քանի կազմակերպությունները
ում հետ են փոխկապված են, թե փոխկապված չեն։ Իսկ ես ուզում եմ մի հայտարություն անել եւ ձեզ լրագրողներին խնդրում եմ, չեմ ներում, որտեվ ես չեմ ավարտում, ինձ հետաքրքիր չի դու ինձ հիշեցիր, որտեվ ես ինձ հետաքրքիր չի դու ինձ հիշեցիր, նայեք ինչ ես ընդհատում, չեմ պատասխանում արդեն, շնորհակալություն։ Իմը չին եւ աշխատել է տարբեր բաներ։ Իսկ քո հարցերին այլևս չեմ պատասխանել, որովհետեւ դու ինձ 3 անգամ ընդհատեցի։ Պաստոնյան ներեցեք, էլի եթե հնարավոր է նախկինում, եթե պաստոնյաների հարազատների հետ փոխկապակցված ընկերություններ էին, ընդդիմություն այդվում դուք, հա, միանգամից քննադատում էիք, հա, կոռուպցիոն բան էիք տեսնում, ռիսկեր էիք տեսնում, հիմա ի՞նչ փոխվեց։ Իսկ դուք տարբերում եք սեփականատիրություն, թե տիրոջը աշխատում։ Ես շատ լավ տարբերում։ Դե բայց ինչի մասին ենք խոսք։ Այսինքն իմ եղբայրը պետք է ոչ միտեղ չաշխատի։ Բայց նաև լինում էին, որ տնորեն էր լինում, բայց էլի է։ Չէ, փոխկապված, չէ, ժորդ, ես համարում եմ, որ սա շինծու թեմա է, որովհետև եթե դուք այդքան լավ մասնագիտացված եք, այդ հարցը տալիս եք, դուք էլ Ազատություն ռադիո կարող եք լուրջ լրատվամիջոց եք, ես առաջարկում եմ մի հատ հետաքննություն անցկացնել, մի հատ տեսնել իմ եղբայրը ընդհանրապես այդտեղ այդ դրա հետ կապված կա արդյոք կոռուպցիան որևիցե բան, այսինքն ինչ որ մեկը բողոքել է, ինչ որ լավ ավելի գին է եղել, բայց նախապատվությունը տրվել է մի կազմակերպության, որտեղ իմ եղբայրն է աշխատում, կամ որևիցե բան կա, ուրիշ ժամանակ կդնեք, մինչև 2000 չգիտեմ թվականը, ասում եմ մանկապարտեզից սկսած կհետազոտեք, բայց քթեք մի բան, մի հատ տեսեք իմ եղբոր դղյակները, ունի արդյոք դղյակներ, որտեղ ապրում, մի հատ արեք այդ, ինչի՞ չեք անում, մի հատ տեսեք դղյակները, մեքենաները, ի՞նչ մեքենաներ ունի, ինչ պայմաններում ապրում, ընդհանրապես իր աշխատավարձը ինչ է, ինչ կապ ունի, չի կարելի Ալեն Սիմոնյանի եղբայրը, այո, իմ եղբայրը 36-37 տարեկան տղա է, աշխատում է, իր ընտանիքն ունի, միշտ աշխատել է եւ շարունակելու է աշխատել։ Հիմա ես անկեղծ չեմ հասկանում այդ համեմատականներ անցկացնելը, ես հասկանում եմ, որ մարդիկ սովոր են իրենց չափանիշով դիմացինին գնահատել, բայց եթե իրանք տենց բաներ են արել, դա չի նշանակում, որ դա իմ հետ ընդհանրապես կապ ունի, եւ վերջի վերջո սովորեք, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս գոյություն ունի իրավապահ մարմիններ, որոնք ընդհանրապես անտեսում են, թե ով ում հետ ինչ բարեկամական կապ ունի, եւ երբ որ օրինակ եք բերում վարչապետին կամ օրինակ եք բերում ինձ կամ ընդդիմադիր գործնեության, օրինակ բերեք այն բոլոր բարեկամներին, որոնց հետ կապված քրեական գործեր են հարուցվել, օրինակ վերեք այն բոլոր թիմակիցներին, որոնք այսօր բանտերում են, օրինակ վերեք այն բոլոր քրեական գործերը, բայց վերցնել իմ անուն ազգանունը եւ դրա հիման վրա ինչ որ բան կառուցել, ես պահանջում եմ, գնացեք, զբաղվեք, քթեք, ասեք տես, քո եղբայրը ես ունի, ոնց որտեղից ինքը ունի, թե չէ ուղղակի գալիս եք եթերով հարց եք տալի, մարդու մոտ տպավորություն ալնում, որ հարցը տվեցիք, անցա գնաց, քանի տենց հարց ա եղել, ի՞նչ եղավ իմ մեքենայի պատմությունը, որ ինձ իբր նվիրել են, բա ի՞նչ եղավ այդ հարցը, մեր գործընկերներից մեկը դիմեց քնչական մարմիններին, քնչական մարմինը քննություն անցկացրեց, ի՞նչ եղավ, ինչի դրա մասին ոչ մեկը չհարցրեց, չխոսացի, ոչ մի բան չեղավ, պարզվեց, որ բնական հերթական սուտներ, Երևանի ինչքան մեքենակար ինձ էին վերագրում, հիմա վերագրում են ինձ բաներ, բայց ի՞նչ եղավ։ Ես ընդամենը մի բնակարան ունեմ, որ երիտասարդ ընտանիքների աջակցության միջոցով առել եմ, ներողություն եմ խնդրում, որ 41 տարեկանում ես ու կինս սաղկյանք աշխատելով մի բնակարան ունենք, բարեք, այո, բարեք, վարկել ունեմ այդ բնակարանը, բա գրեք դրա մասին։ Բայց ինչի, ես ուղղակի ուզում եմ հասկանամ, ինչի խոսալուց խոսում եք, ուղղակի անուն տալուց տալիս են, բայց դուք էլ բոլորդ, ոչ միայն դուք, այլ բոլոր այդ մարդիկ, ովքեր այդպես հայտնի են, մեկը մի հիմնադրամում աշխատում, մյուսը մյուս բանով, բա արեք, բա ուր են այդ հետազոտությունը, թե ուղղակի կարելի է մի հատ վերնագիր գրել Ալեն Սիմոնյանի եղբայրը եւ դրանով սահմանափակվել մարդկանց մոտ տպավորություն թողնելով, դրա համար խոսքի նկատմամբ արժեքը, խոսքի նկատմամբ վստահությունը մարդկանց մոտ կորել է, լրագրողներին էլ են քննադատում, քաղաքական գործիչներին էլ են քննադատում, հիմա ես ուղիղ եթերը նայելուց մեզ բոլորիս նույնպես քննադատում են, որտեւ զբաղված ենք, ես նորից եմ ասում, ուղղակի ցավալի է, որ ազգային ժողովի նախագահ Վիեննայում հանդիպումա 12 պաշտոնական հանդիպումա անցկացնում 12 տարբեր կարևոր պետությունների ղեկավարների հետ եւ դրա մասին գրելու փոխարեն ազգային ժողովի նիստերի դալիճում խոսալու փոխարեն մենք խոսում ենք խոհանոցային մակարդակի բաների մասին։ Ժողովուրդ չի լինի տենց, այդ որ նոր դուք ինձ հարցնում էիք պատերազմի մեղավորները եւ այլը, մեղավորները նաեւ հանրության մեջ են խոսույթն այն տրամաբանությունը, ինչի մասին մենք խոսում ենք։ Ես ունեցել եմ 3
կարևորագույն հանդիպում Մոսկվայում։ Դուք ինձ հարցնում եք, իմ եղբայրը աշխատում է մի տեղ, ինքը այդ կազմակերպությունը 40 քանի մրցույթից ամենաեժան գինը ներկայացնելով մրցույթ է շահել։ Ախորս ասեմ գործից դուզ գա, որ իրանց կազմակերպությունը այդ գործներիցամ չզբաղվի։ Լավ էլի ժողովուրդ, մարդկանց մատուցեք ռեալ ինֆորմացիա, քաղաքականություն ինֆոր, ռազմագերիներ, սահման, Ղարաբաղի հարց ունենք, տնտեսության հարց ունենք։ Հենա, եկել եք նոր ձեր գործընկերները, եկել են հարցնում են համաճարակից։ Պատվաստման մասին հարցրեք, դրա մասին խոսացեք։ Ալեն Սիմոնյանը, Ալեն Սիմոնյանի կինը հայտարարություն է արել։ Ալեն Սիմոնյանի եղբայրը ստեղ է, դե լավ է։ Բյուջեին է վերաբերվում, պարոն Սիմոնյան։ Հարց, որ ես Հայաստանում էր, Երևանում էր Վրաստանի վարչապետը, հաստության օրակարգով է եկել։ Հա, ի՞նչ արդյունքներ կա։ Ես տեղյակ չեմ, ես Ռուսաստանում եմ եղել այդ ժամանակ, դրանից հետո գործընկերներիս հետ չեմ հասցրել զրուցել, չեմ կարող ձեզ որևիցե բան ասել։ Վարչապետի հանդիպման մասին։ Տեղյակ չեմ, ես եկել եմ ինքը գնացել, ես այդ մասով։ Պարոն Սիմոնյանի դեմ Փաշինյանը նախկինում ասում էր, որ ինքն է պատասխանատուն, բայց ոչ մեղավորը։ Օրեր առաջ խորհրդարանական ամբիոնի համար 1 մեղավորը ես չէ։ Բայց արդյոք ես եմ թիվ 1-ը։ Այո, թիվ 1-ը։ Դե գիտեք ինչ, մեղավոր եւ ընդհանրապես համար թիվ 1-ը դեռ մեծ է։ Առաջ նա խորհրդարանական ամբիոնից ասաց, որ այո, ինքն է եւ 1 եւ պատասխանատուն եւ մեղավորը եւ բազմիցս ասել է այդ մասին։ Հիմա ինչու ինքն իրեն հակասեց Փաշինյանը եւ արդյոք չի ստացվում, որ նա ընդդիմադիրների այդ թեզը հաստատեց, որ ասում էին, որ հենց ինքն է մեղավորը։ Գիտեք ինչ, փորձերը Փաշինյանի ասացներում հակասություն գտնել, երևի վերջին 20 տարվա ընթացքում այդ նույն մարդիկ չեն դադարել, բայց վարչապետ Փաշինյանի ասացների մեջ մշտապես կա մի բան, երբ որ ինքը մի բան ասում է, նախ եւ առաջ այդ ամեն ինչի տակ կա ապացուցողական բազա, եւ ինքը իրեն չի հակասում։ Իհարկե ինքը հայտարարել է, որ ինքը առաջին մեղավորը չի, այո, ինքը առաջին մեղավորը չի, որտեղ չի կարելի բարդել մի զինվորականի, մի քաղաքական գործչի կամ մեկ հոգու, մեկ գերատեսչության վրա։ Մենք բոլորս, դուք նաև, ես նաև, մեր ապրած կյանքով, մեր անցած ճանապարհով, մեր պատասխանատվության աստիճաններն են մարդիկ, ովքեր որ բանակից գումարով իրանց երեխաներին են ազատել, որոնք փախցրել են իրանց երեխաներին, որոնք իմացել են, որ այդ նույն սալյարկան գողանում են եւ դրա մասին լռել են։ Այդ մեծ համակարգ է եւ գիտեք ինչ, գտնել մի հոգի պատասխանատու եւ ասել, այ դու ես պատասխանատուն, դա ամենահեշտ բանն է։ Այդ փորձվեց անել, որտեւ մարդը միշտ փորձում է իր վրից պատասխանատվությունը քցի, ասի դե բա, ես մեկն եմ մեղավոր եւ դրանով ազատել իրան։ Բայց փառք Աստծո, հայ ժողովրդի իմաստությունը, գիտակցությունը ընտրությունների ժամանակ ցույց տվեց, որ մարդիկ շատ լավ էլ գիտեն պատասխանատուները ովքեր են։ Եվ Փաշինյանը ստեղ էս ասեց, այն ասեց, այդ մի բառը հանելով, փորձելով հակադրություն կտրել, կարծում եմ, որևիցե բան չի փոխի։ Հանրությունը, լսեք, հանրությունը ինչ տեսնում է, ընդամենը մի քանի ամիս առաջ գնաց 700 000 մարդ գրեթե, այդ իր տեսածը արձանագրեց։ Հիմա մենք կարանք ասենք, հանրությունը տեսավ, չտեսավ, հանրությունը Փաշինյանին է տենում, Փաշինյանն է իրան տեսնում, դուք ձեզ տեսնում եք։ Հանրությունը իր գնահատականը թուղթ ու գրիչով գրեց, ստորագրել է։ Հիմա մենք կարանք ինչ էլ խոսենք, դա ապրիորի խոսակցություն է։ Ընդդիմությունը պնդում է, պարոն Սիմոնյանը ներեցեք, ընդդիմությունը պնդում է, որ կարծես այսպես իշխանությունը անընդհատ թմկահարում է, որ տեսեք, մենք այսքան ձայն ենք ստացել, ունենք քաղաքացիների քվեն, վստահությունը, եւ ասում են ըստեյության փաստորեն ուզում են դրանով ասել, ինչ ուզենք կանենք, եւ մեզ որևէ մեկը չի կարող ինչ-որ ասել։ Ես հասկանում եմ, որ ընդդիմության գործելավոճը տասնյակ տարիներ շարունակ եղել է, որ իրանք ինչ կուզենան կանեն։ Բայց այսօր Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է որոշում, ժողովուրդը ինքը ինչ ուզում, ժողովուրդն է անում։ Եվ ժողովուրդը ընդդիմությունը իր հնարավորություն ունեցել է, փողեր են ծախսել, դրսից մասնագետներ են բերել, գնացել են մարդկանց մեզ վերջի բարերով, մեզ փորձելով ահաբեկելով, մարդկանց ահաբեկելով, փորձել են այդ մարդկանց համոզեն, վախացնեն, ցույց տան, ցույց տվեցին, վերջացավ, հիմա իրանք մեծ պրոբլեմ ունեն։ Եթե իրանք իրենց խոսույթը չփոխեն, եթե իրանք իրենց բառապաշարը չփոխեն, իրանք գնալով էլ ավելի են թուլանալու, որտեվ այդ բառապաշարը իրանք ընտրություններից առաջ ասել են մարդկանց, եւ մարդիկ իրենց գնահատական այդ ասացին տվել են, անընդհատ թող այդ նույն բաները կրկնեն։
ընդդիմությունը որոշել է եւ մասնավորապես Հայաստան Դաշինք հայտարարել է որ փողոցային պայքարը վերսկսում են եւ մոտորերս կլինեն ակցիաներ, հավաքներ եւ ասում են որ կա մարդկանց հստակ հատված որը դժգոհ է եւ ի վերջո իրենց կողքին կանգնելու է ինչպես կարձագանքեք եւ ինչ է կարծում ինչու են հենց այս փուլում կրկին վերսկսում փողոցային պայքարը արդյոք ինչ որ հիմքեր կային միչեւ իրանք ընդդիմությունը միչեւ հասկանա գիտակցի իրական ընդդիմությունը ինչա մոտավորապես մի 5-ից 7 տարի ժամանակ կանցնի ժողովրդական խոսակ բան կա խոսուտ կա ասում է այս նստելը միա իբա իշնելը միա իբա դալիչից որ դուրս են գալիս էլ հետ գալիս որն է կամ խեն բոյկոտում են այդ բայց դուրս գալը որն է ինչ են ինչն են բոյկոտում տենց անընդհատ տենց ընդհանրապես իրանց որևիցե գործողություն իմաստ չունի իրանց մարդիկ գնացե քվյարկել են որ իրանք գան աշխատ են ստեղ մենք բոյկոտում ենք ու դուրս են գալիս այդ հա դուրս գա Պարոն Սիմոնյան ներեցեք մի հարց եմ տամ Արթուր Վանեցյան օրեր առաջ հայտարարեց որ պնդեց կրկին որ ժամանակին իր միջոցով Փաշինյանը փակ ծրար է փոխանցել Ադրբեջանի ղեկավարին այնտեղի ԱԱԾ ղեկավարի միջոցով էլ այստեղ է այսքան ծրարներ են միմյանց փոխանցել նոր բան չի ասել այ միշտ էլ ասել այ ես չէ ես ինչ տեղեկություններ ունեք եւ ինչու նա չի ապացույցներ ներկայացնում ինչ կարող եք ասել այս մասով այսքան լուրջ մեղադրանք է ստեղ որովհետեւ Արթուր Վանեցյանը շատ լավ գիտի որ որևիցե բան որը որ կարող է այդ տրամաբանության մեջ լինի որը որ փորձվում է մարդկանց հրամցնել որ ինչ որ պայմանավորություն է եղել որ ինչ որ մեկ ինչ որ մեկին մի բան հանձնել ինքը շատ լավ գիտի որ այդպես բան գոյություն չունի որովհետև եթե ինքը որովհետև ինքը նախ եւ այդ ժամանակահատվածում ենք շատ սերտ իրար այդ հարաբերություններ ենք ունեցել եւ բազմաթիվ հարցեր ենք իրար այդ քննարկել եւ վստահ եմ պարոն Վանեցյանն էլ կարող է ձեզ փաստել որ վարչապետ Փաշինյանը ամենաազնիվ եւ ամենաբաց ղեկավարներից է որի հետ Արթուր Վանեցյանը երբևիցե աշխատել է թե անցյալում թե ապագայում ինքը կարողացավ աշխատել ես չգիտեմ ինչ է ասում ես գիտեմ որ պարոն Վանեցյանը եթե նման բան ունենար մի 7-8 անգամ իրան հարող լրատվամիջոցների արդեն այդ տպագրվել էր ել չեմ ասում նախընտրական փուլում մի 10 անգամ երևի արդեն դա հրապարակվել էր այդ պարագայում ինչու պարոն Վանեցյանի դաշնակ գից Սերժ Սարգսյանը հրապարակեց մի ձայնագրություն, որը տարբեր գնահատականներով մեզ ավելի շատ ձայն բերեց։ Պարոն Սիմոնյան, Ադրբեջանի հետ գործարքի։ Տեսնենք Քոչարյանի ասուլիսից էիք բան հարցնում։ Այո, այդ էի ուզում ասել, Ադրբեջանի հետ գործարքի գնալու մասին օրերս խոսում էր նաև Ռոբերտ Քոչարյանը իր ասուլիսում եւ մեջբերեմ ասում էր, որ բանակցություններին անդրադառնալով ասում էր, որ հիմա Փաշինյան որ թե բանակցությունների սեղանի շուրջ, այլ բանակցությունների սեղանի վրա մեջբերումը իրենն է եւ խնդրում եմ նաեւ տեսեք, քանի որ գործարքի գնալու Վանեցյանի Սերժ Սարգսյանի այդպիսի հայտարարություններ են հակադարձում։ Քոչարյանի այդպիսի պնդումներին ինչ կասի։ Ես դժվարանում եմ, միշտապես դժվարացել եմ Քոչարյանի ասածները մեկնաբանել, որովհետև ես վստահ չեմ, որ այն հայերեն խոսքը, որը որ ինքը ասում է եւ միտքը, որը որ ես ընկալում եմ, դրանք համընկնում են։ Ես չեմ կարող հասկանալ, ինչի նկատի ունի ասելով, որ սեղանի վրա է, ինչ նկատի ունի ասելով որ ինչ որ պայմանավորվածություններ կրկնվեմ բնական է մարդու հիշողությունը եւ ընկալումը ասոցիատիվ է եւ եթե ինքը իր հետ իր տարած աշխատանքի մասով ասոցիացիաներ առանցկացնում դա իր խնդիրն է ես մի բան կարող եմ ասել որ օրինակ վերջերս երբ ես այցելեցի Կարեն Դեմերչյանի թանգարան տիկին Ռիմա Դեմերչյանը ինձ շատ հետաքրքիր մանրամասներ պատմեց նաև այն ժամանակահատվածի Քոչարյանի դիրքորոշման հետ կապված եւ վստահեցնում եմ ձեզ պարոն Քոչարյանը լավ կանի այդ զրույցներից խուսափի եւ այդ թեմաներից հնարավորինս քիչ խոսի որովհետեւ եթե սկսվեց զրույց նրա մասին ով ինչի մասին է բանակցել ինքը շատ վատ կացության մեջ է հայտնվելու դա
խորհուրդ եմ տալ ինքը դրանից հեռու մնա։ Քիվեսքեն բանակցում եմ։ Ոչ միայն։ Պարոն Սիմոնյան, գնեք, ես մի հարց եմ ուզում։ Չեմ տա, չեմ պատասխանել, դուք ընդհատում եք։ Ռազմագերին իր մասը պատասխանեցիք ճանապարհները բացելուց առաջ պետք է ռազմագերիները հետ վերադառնան։ Դա ամենակարևոր եւ ամենակարևոր։ Որպես մասով իրենց գործուն աջակցություն այդ հարցում ավելի կոնկրետ դնա։ Գիտեք ինչ, կորեկտ չեմ համարում այդ փակ զրույցից մարամասներ հայտնել, ես կարող եմ ասել, որ ընկալումը մեր եւ ռուսական կողմի համընկնում է այդ հարցի շուրջ։ Միանշանակ է, որ ռազմագերիների հարցը դա առաջնային հարցերից մեկն է եւ դա բոլոր մեր հանդիպումների ժամանակ օրակարգային համարում եք հարցն է։ Իսկ Թուրքիայի հետ հնարավոր հարաբերություններին որոշակի շփումներին անդրադարձ եղել է եւ ռուսական կողմը։ Գիտեք ինչ, երբ որ կոնկրետ արդեն ինչ որ քայլերի հետ կապված մենք իրավիճակ կունենանք, այդ ժամանակ արդեն կխոսենք։ Արդեն դրա հետ կապված մեկնաբանություններ կան։ Շնորհակալություն։ Սիմոնյան, մենք փաստ ֆրիդեմ հաուսը վերջերս եթե հնարավոր է շատ կարճ, էլի։ Այո։ Վերջերս ֆրիդեմ հաուսը իշխանություններին կոչ է արել անհապաղ դադարեցնել ծանր վիրավորանքի համար նախատեսվող քրպատասխանատվությունը, որպես իշխանության ներկայացուցիչ այս մասով ինչ կասեք, հա։ Ընդհանրապես հնարավոր է նույնականացնել ինչ է նշանակում ծանր վիրավորանքը, ինչ բար, ինչ արտահայտություն։ Մենք դրա հետ վիրավորանքի սահմանում օրենքը տալիս է նախ եւ առաջ։ Երկրորդը, մենք դրա հետ կապված Հայաստանի Հանրապետությունում ունենք մեծ խնդիր։ Չգիտեմ, միգուցե սա նոր իրավիճակ է, միգուցե 10 տարի հետո այս թեման ընդհանրապես արդիական չի լինելու, բայց ես հիշում եմ ամենայն դեպս, որ Հայաստանում վիրավորանքը, մասնավորապես սեռական բնույթի վիրավորանքը, դա անթույլատրելի, անընդունելի մի ծայրահեղ բան էր, եւ իսկ այսօր ով, չգիտեմ, ով խոսափող է ունենում կամ ով ինտերնետ ունի, իրեն իրավունք է վերապահում, սկսած պաշտոնյաներից, վերջացած հասարակ մարդկանցով վիրավորել, հա, մարդկանց ժեխ անվանել, չգիտեմ, ինչ բարերով, մենք խնդիր ունենք ստեղ, եւ կարող եմ ասել, որ վիրավորանքի քրեականացում գոյություն ունի, գործում է շատ տարբեր զարգացած երկրներում, նույն եվրոպական երկրներում, նույն Գերմանիայում եւ այլ եւ այլ եւ այլ։ Մենք իգիտություն ենք ունենում, բնական է, մեր գործընկերների կարծիքը եւ հետեւություններ կանենք, բայց կարծում եմ այս ժամանակահատվածում դա մի քիչ ժամանակավրեպ է, եւ դուք գիտեք, որ վերջերս համանդրական դատարանը նաեւ համանդրական ճանաչեց վիրավորանքի եւ զրպարտության հետ կապված իմ հեղինակած օրինագիծը, որով համանդրական ճանաչեց մինչեւ մի քանի անգամ կրկնապատկելը, կարծում եմ մեր երկրում ապրելը եւ մեր հանրությանը ճանաչելը եւ մեր ստեղծված իրավիճակին ծանոթ լինելը այս փուլում ճիշտ է նման օրենքի գոյությունը։ Պարոն Սիմոնյան, տեսեք, Freedom House-ը իր այդ հայտարարության մեջ նաև նշել էր, որ տվյալ օրենքը ժողովրդավարության, տվյալ օրենքի կիրարկումը նաև ժողովրդավարության նահանջ եւ խոսքի ազատության սահմանափակման փորձ է նշանակում, եւ նաև հորդորում էր, որպեսզի զերծ մնակ օրենքի կիրարկումից։ Ձեր իշխանությունը սկսած 18 թվականից միշտ, այսպես ասած, հպարտանում էր, խոսում էր, անընդհատ հմբկարում էր այն մասին, որ խոսքի բացարձակ ազատություն է Հայաստանում, ժողովրդավարության մեծ, այսպես, վերելք ունենք եւ այլն։ Հիմա այս պարագայում տեսնենք, որ միջազգային կառույցների կողմից նման գնահատականի է արժանանում։ Գիտեք ինչ, ես չեմ կարծում, որ սեռական բնույթի հայ հյուրանքը տալը լրագրողին կամ քաղաքական գործին գործչին դա խոսքի ազատությունը։ Ես դա չեմ համարում խոսքի ազատություն։ Դա իմ համար խոսքի ազատություն չէ։ Ինչ վերաբերում է 18 թվականից, շատ հետաքրքիր բան ասեցիք։ Տեսեք, հիմա հաճախ խոսում են, որ այդ, չգիտեմ, ատելության մտնոլորտը, բացասական բաները իբր իշխանության կողմից է ներմուծվել քաղաքական դաշտ, բայց մինչև 2018 թվականը մենք ապրում էինք մի Հայաստանում, որտեղ կային կոռուպցիոն սխեմաներ, որտեղ կային մարտի 1-եր, որտեղ մարդկանց տոնածառ դնելու համար դատում էին, ծեծում էին պաձեզներում եւ այլը, բայց մենք որպես ընդդիմադիր գործիչներ այն ժամանակ նույնիսկ մեզ թույլ չէինք տալիս որևիցե մի քաղաքական գործչի նկատմամբ սեռական բնույթի վիրավորանքներ, ընտանիքի անդամների նկատմամբ, լինի դա Սերժ Սարգսյանը, Հովիկ Աբրամյանը, մյուս քաղաքական կարկառուն դեմքերը, երկրի ղեկավարները, որոնց նկատմամբ կար բացասական, բայց մենք մեզ դա թույլ չենք տա։ Իսկ ինչի՞ մենք մեզ դա պետք է թույլ տանք, երբ որ մենք արդեն իշխանություն ենք, լինելով ավելի ուժեղ դիրքերում, ավելի վստահ։ Ուստի սա ինչի՞ եմ ասում, դա բերվել է այն
մարդկանց կողմից, որոնք տեսան 2018 թվականի այն սերը, որը որ ժողովուրդը ուներ, ունի եւ արտահայտվեց հեղափոխության միջոցով, իրանք փորձեցին մեզ այն հեղափոխություն առաջնորդած մարդկանց վարկաբեկել եւ ամենա հայկական իրականության մեջ ամենահեշտ ճանապարհը գտան հետեւյալի մեջ. Գնեն իրարից հեռուստաընկերությունները, գնեն կայքեր եւ սկսեն այդ կայքերով, այդ հեռուստատեսություններով վիրավորանքներ եւ զրպարտություններ տարածել, որպեսզի վարկաբեկեն այն հեղափոխությունը, որը որ մարդիկ այդքան սիրեցին։ Սա է եղել մարտավարությունը, որը որ որպես հետևանք բերել է նրան, որ կինը մեր երեք աղջիկ երեխաների տոններ։ Երեխաները համացանցում են։ Այսինքն երեխան, որ պետք է մտնի կարթա, որ քաղաքական գործչին մեկը սեռական բնույթի հայույանք է տալի համացանցում, դա խոսքի ազատություն է։ Գնանք իմ 5-7 մեր երեխաներին բացատրենք, որ գիտես ինչ են համացանցում, որ դու տենում ես, որ կանայք, կանայք, գժվելու բանը, կանայք, տարիքով մեծ կանայք, նստած սեռական բնույթի հայույանքներ են գրում, դա խոսքի ազատություն է, ոչ դա խոսքի ազատություն չի կներեք, իմ համար մեր երկրում դա խոսքի ազատություն չի։ Այո, ռուսերեն լեզվի մեջ, անգլերեն լեզվի մեջ, մի գուցե սեռական բնույթի հայույանքը այդ նշանակություն չունի, իրենք նույնիսկ իրենց խոսույթի մեջ դա կարող են օգտագործել, բայց դա չի նշանակում, որ Հայաստանում մեր ավանդույթները, ավանդույթներից են խոսում, եկեղեցուց են խոսում, մեր արժեքներից են խոսում, այդ մեր արժեքնա, որ կանայք պետք է նստեն բանը երեխաների ներկայությամբ սեռական բնույթի հայույանքներ տան, էլ տղամարդկանց մասին չեմ ասում։ Պարոն Սիմոնյան, ես ճիշտ հասկացա, դուք համարում եք, որ օրենքը հստակ սահմանում տալիս է, թե ինչ է ծանր վիրավորանքը։ Ես ճիշտ ասած չեմ ուզում հիմա մտնել իրավաբանական մարդուկների մեջ, օրենքը սահմանում տալիս է, թե որն է վիրավորանքը, որտեղ մենք ունենք վիրավորանք, զրպարտություն սահմանում եւ դրա բացատրությունը, թե որն է համարում։ Եթե ինչ որ օրենքի բաց կա, որը որ դուք համարում եք, որ միգուցե ինչ որ շտկման կարիք ունի, բնական է այդ օրենքի բոլոր օրենքները թերևս բերում են իրենց ենթաօրենսդրական ակտերի եւ տարբեր օրենքների նաեւ համապատասխանեցում եւ դա կարող է ենթադրենք մի տարի կամ երկու տարի տևել, եթե նման խնդիր կլինի սահմանման հետ կապված, քննարկենք եւ կշտկենք այդ խնդիրը։ Կարող եմ գնալ, շնորհակալություն։